Գույն համաժողովրդական շարժման սիրելի մասնակիցներ, համաժողովրդական շարժումն այլևս կայացած է եւ իրականություն։ Սա մի շարժում է, որը ծնվել էր բոլոր արցախցիների սրտում եւ սպասում էր իր պորտկմանը։ Սա մի շարժում էր, որը համակեց բոլորին Ստեփանակերտից մինչև Մարտակերտի շրջան, Մարտունու ասկերանի շրջաններ։ Համաժողովրդական շարժումը մեկնարկել էր երեք, ինչպես Ստեփանակերտի վերածննդի հրապարակում, այնպես էլ մեր բոլոր շրջաններում։ Եվ հիմա մեզ ուշի ուշով հետևում են մեր Ասկերանի, Մարտունու և Մարտակերտի շրջանի քույրերն ու երեխաները։ Եկեք ողջունենք մեր Ասկերանի շրջանի քույրերին ու եղբայրներին։ Մարտակերտի շրջանի մեր հերոսական ժողովրդին։ Մարտունու շրջանի մեր հերոս քույրերին ու եղբայրներին։ Ողջունենք եւ ասենք, որ նրանք մենակ չեն։ Ողջունենք եւ ասենք, որ այստեղ բոլորը հավաքված են հանուն Արցախի Հանրապետության, հանուն Արցախի ժողովրդի հարատեվության գոյատևման եւ հանուն նրա, որ մենք Արցախի ժողովուրդս հպարտանալու ենք, որ այս տանջանքների ու ծանր զրկանքների գնով կարողացանք պահպանել հայկական Արցախ եւ այն փոխանցել մեր սերունդներին։ Համաժողովրդական շարժումը համակել էր ոչ միայն Արցախին, այլև Արցախից դուրս Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում։ Հայաստանի Հանրապետությունում առաջիկա օրերին մեկնարկելու են իրազեկման ամենատարբեր միջոցառումներ եւ մեր պատվախնդիր քույրերն ու եղբայրները բազմաթիվ ստանձնել են մեր ժողովրդի իրավունքները բարձրաձայնելու Արցախում ստեղծված Ադրբեջանի հանցավոր գործողությունների հետևանքով ստեղծված իրավիճակը Մայր Հայաստանին եւ դրանից դուրս բոլոր միջազգային կառույցներին ներկայացնելու պարտավորությունը։ Մենք արդեն Երևանից մեկնարկած մեր համաժողովրդական շարժման միջոցով կարողացանք այնպես անել, որպեսզի Հայաստանում եւ դրանից դուրս ուշադրություն հրավիրվի Արցախի շուրջը եւ դրան ներսում տեղի ունեցող այս աղետալի իրավիճակին։ Եվ ուզում եմ ասել, հարգելի հայրենակիցներ, որ ձեր համառության շնորհիվ վստահաբար ու համոզված ասում եմ, մենք ունենալու ենք հաջողություններ եւ հաղթանակներ։ Ինչպես պայմանավորվել էինք, մենք ամենանգամյա մեր հանդիպումների ժամանակ ձեզ ենք ներկայացնելու եւ իլուր աշխարհի ներկայացնելու ենք այն իրավիճակը, ինչը տիրում է Արցախում։ Եվ հիմա ուզում եմ ներկայացնել, որ Արցախում իրավիճակը շարունակում է աղետալի լինել։ Մենք եւ մեր ժողովուրդը ամեն օր կրում է զրկանքները եւ այդ զրկանքները օր-օրի ավելի ծանրանում եւ ավելի խորանում է։ Մեր ժողովուրդը ունի Ասկերանի, Մարտունու, Մարտակերտի շրջանների հետ տրանսպորտային հաղորդակցության հնարավորություն։ Արցախում բնակվող ավելի քան 30,000 երեխա, 2,000-ից ավելի հղի կանայք ունեն բավարար սնունդ ստանալու հնարավորություն։ Մեր գյուղական համանքի բնակիչները զրկված են գյուղատնտեսական աշխատանքներն իրականացնելու
եւ ավարտին ասցնելու հնարավորությունից։ Այդ աշխատանքները կատարվել են ընդամենը 30%-ով եւ պատկերացնում ենք թե ինչպիսի հետևանքներ են առաջանալու ավելի ուշ։ Մարդիկ զրկված են տարական դեղորայք եւ հիգիենայի պարագաներ ձեռք բերելու հնարավորությունից։ Եվ կարծում եմ հավելյալ պարզաբանելու եւ բացատրելու կարիք չկա, թե ինչ հետևանքներ կարող են առաջանալ ավելի ուշ։ Հարգելի հայրենակիցներ, մենք մեզանում գտնվող յուրաքանչյուրն այստեղ ունի եւ ունենալու է ամենատարբեր խնդիրներ։ Բայց համաժողովրդական շարժման առանցքային նպատակներից ու գաղափարներից մեկն էլ այն է, որպեսզի ամենատարբեր խնդիրների առաջ կանգնած մեր հայրենակիցներից որևէ մեկը երբեք իրեն միայնակ չզգա, որպեսզի նրանցից յուրաքանչյուրը մշտապես համոզված լինի, որ իր թիկունքում եւ իր կողքին կանգնածը ձեզանից յուրաքանչյուրը։ Մենք լավ գիտենք, թե ինչ է միայնությունը, եւ հետեւաբար պետք է ամեն ինչ անենք, որ Արցախում գտնվող որևէ մեկը միայնության, լքվածության եւ անօգնականության զգացումը չունենա։ Եվ ես համոզված եմ, որ մենք ի վիճակի ենք դա անել։ Համոզված եմ բոլորդ այսօր տեղեկացվել եք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական հայտարարությանը։ Համոզված եղեք, որ այդ արձագանքը մեր համաժողովրդական շարժմանն ի պատասխան էր եւ ի ընդառաջումը։ Եվ համոզված եմ, որ ամենակարճ ժամկետում մենք ստանալու ենք բազմաթիվ արձագանքներ եւ ի վերջո կոչերը եւ միջնորդությունները վերենացվելու գործնական քայլերի։ Բայց մենք միաժամանակ ականատես ենք լինում, որ ամենատարբեր հարթակներում պարբերաբար հնչում են հայտարարություններ, տրվում են մեկնաբանություններ, որոնց համաձայն մենք ունենք բազմաթիվ կամ ամենատարբեր բացթողումներ բանակցային այս կամ այն գործընթացներում, որոնց ներգրավված է Հայաստանի Հանրապետությունը։ Եվ հիմա մենք, հարգելի հայրենակիցներ, ձեր հետ միասին ուզում եմ հայտարարենք, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սակարկման առարկա չէ։ Որ Արցախի ժողովուրդը ինքնորոշման իրավունքը վաստակել ու այն իրացրել է։ Արցախի ժողովրդի ճակատագրի տերը Արցախի ժողովուրդն է։ Եվ Արցախի ժողովրդի անունից արվող ցանկացած զիջողական հայտարարություն, ցանկացած զիջողական որոշում առոչինչ է։ Եվ թող որևէ մեկը թույլ չտա իրեն սակարկելու, քննարկելու կամ զիջելու առարկա դիտարկել մեր ժողովրդի իրավունքները, ինքնորոշման իրավունքը եւ սեփական ճակատագիրը տնօրինելու իրավունքն ու ազատությունը։ Հետ պատերազմյա շրջանում մենք լսել ենք բազմաթիվ քննարկումներ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից նշաձող իջեցնելու
Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին հայտարարություններ, բայց այդ ամենից հետո մենք այդպես էլ խաղաղություն, բարի դրացիական հարաբերություն, բարի վերաբերմունք եւ խաղաղասեր վերաբերմունք Արցախի ժողովրդի նկատմամբ որևէ տեղից չտեսանք։ Հիմա այս դեպքում Արցախի ժողովուրդն իրավունք ունի հրապարականորեն հարցնելու. Հանուն ինչի են կատարվում այդ զիջումները, եթե դրա հետևանքով Արցախի ժողովուրդը ոչ միայն ամեն օր տուժվում է, այլև այդ ամենից հետո ամեն օր խորանում է Արցախի ժողովրդի վիճակը, ծանրանում է Արցախի ժողովրդին ուսերին թողնված բերը, զրկանքների ու տառապանքների մեջ են գտնվում Արցախում ապրող երեխաները։ Եվ եթե մենք խաղաղություն ենք ուզում այսպիսի գնով, ուրեմն խաղաղություն պետք չէ, մեզ խաղաղություն պետք է արժանապատիվ տեսքով, մեզ խաղաղություն, մեր ժողովրդին խաղաղություն պետք է սեփական իրավունքները եւ սեփական ճակատագիրը տնօրինելու իրավունքը հարգելու գնով։ Եվ անկախ մեր շուրջը տեղի ունեցող իրադարձություններից, սիրելի հայրենակիցներ, երբեք չվհատվեք, Արցախի ժողովուրդը մենակ չի մնալու, Արցախի ժողովուրդն ունակ է սեփական պայքարով, սեփական օրինակով դաստիարակելու եւ բացատրելու բոլորին ցույց տալու ճշմարիտ ուղին, որը կարող է տանել միայն հաղթանակ։ Պետք չէ վհատվել եւ շարունակաբար պետք է պայքարել, աշխատել։ Մենք ունեցել ենք արդարադատության միջազգային դատարանի որոշում, մենք ունեցել ենք ԵԽԽՎ-ի բանաձև, որոնք որ ամբողջությամբ արտացոլում են մեր ժողովրդի արդար ու հիմնավոր պահանջը։ Եվ որքան էլ ամենատարբեր շրջանակներում փորձ է արվում նսեմացնել այդ փաստաթղթերը, համոզված եղեք, այդ իրավական փաստաթղթերը ունեն իրավական ուժ եւ կամքի առկայության դեպքում դրանք իրականություն են դառնալու։ Եվ կրկին ուզում եմ դիմել Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին, Հայաստանում բնակվող տեղահանված արցախցիներին։ Ընդունեք Արցախի ժողովրդի մեկնարկած նախաձեռնությունը, ընդունեք այն եւ շարունակեք այն իրազեկման գործողությունները, որոնք Արցախի հիմա այստեղ չչալով ներկայացնում է իլուր աշխարհի։ Վերցրեք ձեր ձեռքը այդ նախաձեռնությունը եւ ամենօրյա, ամեն ժամյա աշխատանք կատարեք մեր ժողովրդին համակող այս իրավիճակը, այս բարդություններն ու ծանրագույն խնդիրները իլուր աշխարհի ներկայացնելու համար։ Մենք լսում ենք ամենատարբեր մեկնաբանություններ, ընդունելի եւ անընդունելի։ Ոմանք ասում են, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվող արցախցիները պետք է այդ նախաձեռնությունն իրենց ձեռքը վերցնեն։ Ոմանք դա որևէ կերպ չեն պայմանավորվում մեր արցախցիների ակտիվության հետ։ Թեև այս տեսակետը իրարամերժ է, բայց սիրելի արցախցիներ, Հայաստանի Հանրապետությունում գտնվող մեր հայրենակիցներ, արցախցիներ, ստանձնեք այդ պատասխանատվությունը եւ օրինակ ծառայեք բոլորի համար։ Օրինակ ծառայեք եւ առաջամարտիկի պես ներկայացրեք Հայաստանի Հանրապետությունում եւ դրանից դուրս Արցախում ապրող մեր հայրենակիցների խոսքը։
Այսօր ինձ հետ կապ է հաստատել հայակվե նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանը։ Ունենք ավելի քան 25,000 ստորագրություն։ Հարգելի արցախցիներ, օգտագործեք բոլոր հնարավորությունները Արցախի շահերը ներկայացնելու համար, Արցախի շահերը պաշտպանելու համար։ Մեր նախորդ հանդիպման հանրահավաքի և դրան նախորդած իմ տեսաուղերձից հետո լսել եմ քննադատություններ, որ Արցախի ժողովուրդը, պետական պաշտոնյանները իրենց խոսքում երախտիկ են հայտնում Արցախում ռուս խաղաղապահներին և երախտիկի խոսք չեն ասում Հայաստանի Հանրապետությանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին շնորհակալանքի խոսքեր չենք հրապարակում և չենք հայտարարում, որովհետև իմ կարծիքով աշխարհում ապրող հայերը միասնական, համախմբված, միմյանց աջակից ու ապավեն լինելու համար չպետք է միմյանց շնորհակալություն հայտնեն։ Որովհետև ես վախենում եմ, որ եթե ձեզ շնորհակալություն հայտնեմ, դուք կարող եք ինձ ամոթանք տանք։ Որովհետև Արցախի մեր ժողովրդի կողքին լինելու համար մեր քույրերին ու եղբայրներին շնորհակալություն հայտնելու կարիք չկա։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք այստեղ ձևավորում ենք մի այնպիսի կարևոր արժեք, որի կարիքը և անհրաժեշտությունը մենք ունեցել ենք բազմաթիվ տարիներ, տևական տարիներ։ Դա մեր միասնությունն ու համախմբվածությունն է, որ այստեղ է։ Եվ ձեզանից յուրաքանչյուրը պարտավոր է ամեն ինչ անել, որպեսզի որևէ կերպ անհնար լինի խաթարել այդ միասնությունն ու համախմբվածությունը։ Սա այն արժեքն է, որն այսուհետ մեզ բոլորիս և յուրաքանչյուրին պետք է առաջնորդի և տանի ճշմարիտ ճանապարհով։ Այսօր հնչում են ամենատարբեր բնութագրություններ ու մեկնաբանություններ։ Այո, այսօր Արցախի վիճակը ծանր է, բայց հաճախ նաև համեմատություններ են արվում 90-ականների դժվարությունների հետ։ Ես կարող եմ շարունակել 70-ականերին ավելի ծանր էր Արցախի վիճակը, 20-ականներին առավել խայտառակ ծանրության մեջ էր Արցախը, բայց արդյոք այսօրվա 21-րդ դարի արցախցին պետք է ապրի 70-ականների, 80-ականների կյանքով։ Արդյոք մեր ժողովուրդը արժանի է նման ճակատագրի ու բախտի։ Ես համոզված եմ, որ ոչ, և մենք ու մեր վարքագիծը չպետք է լինի մատաղացու գարանման մորթվելուն պատրաստ վարքագից, այլ հակառակը, տրամադրված պայքարի, տրամադրված մեր ժողովրդի կյանքը բարելավելուն, մեր կենսապայմանները բարելավելուն և մեր ժողովրդի իրավունքները պաշտպանելուն։ Սիրելի հայրենակիցներ, իրադարձությունները զարգանում են ամեն օր, ամեն ժամ, և մենք պետք է պատրաստ լինենք յուրաքանչյուր իրավիճակում հավաքվելու, երկխոսելու, լսելու միմյանց կարծիքը և ընդունելու որոշումներ։ Մենք պետք է այս շարժումը ամբից պահենք ու փայփայենք։ Ինչպես Արցախում ռուսական խաղաղապահ ուժերի տեղակայման վայրում, այնպես էլ վերածննդի հրապարակում տեղադրված են վրաններ, որտեղ մշտապես լինելու են մեր համերկրացիները և պատրաստ են լինելու խնդիրների առաջ կանգնած մեր քաղաքացիներին լսելու, աջակցելու, օգնելու, որպեսզի, ինչպես ասել եմ, որևէ մեկը միայնության զգացում չունենա։ Սա այն հարթակն է, որտեղ
դժվարության առաջ կանգնած յուրաքանչյուր արցախցի կարող է մոտենալ եւ ստանալ իր օգնությունը, իր աջակցությունը եւ այդ հարցում պետական մարմինների անձամբ իմ անհրաժեշտությունը եւ կարիքը զգալու դեպքում ես լինելու եմ հենց ձեր կողքին։ Եվ հիմա ես ձեզ հարցնում եմ։ Մենք պատրաստ ենք ամեն օրը մեկ մարդու պես հավաքվել այստեղ։ Մենք ունակ ենք այս հրապարակում ընդունելու միասնական որոշումներ։ Մենք կարող ենք ապացուցել, որ այլևս միասնական ու համախմբված ենք եւ ոչինչ չի կարող բաժանել մեզ։ Ոչ քաղաքականությունը, ոչ շահը, ոչ նախանձը։ Ուրեմն մենք անպարտելի ենք։ Հարգելի հայրենակիցներ, Հարգելի հայրենակիցներ, Երևանից մեկնարկած Արցախյան շարժումը արդեն իր արդյունքները ցույց է տալիս, Արցախյան խնդրին առավել մեծ ուշադրություն է սևեռվել եւ այս պայքարը մեկ օրվա կամ երկու օրվա պայքար չէ։ Այս պայքարը մենք համառորեն պետք է վարենք այնքան, մինչեւ մենք արձանագրենք արդյունքներ։ Եվ հետևաբար հետևողական համբերատար ու համառ պայքար է տարվելու ձեր մասնակցությամբ եւ ձեր կողմից, մեզ բոլորի կողմից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ներսիսյան։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես պետական նախարարը նշեց, պատրաստ